Armenia TV-ին և PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հեռուստահանդեսը։ Ժողովրդական ասացվածքի, եթե առավոտյան արթնացել եք աջ ոտքից, ուրեմն օրը հաջող կընթանա։ Մենք ձեզ չենք խոստանում օրվա հաջող ընթացք, սակայն խոստանում ենք հաղորդել հետաքրքիր բաղադրատոմս, առողջության և գեղեցկության վերաբերյալ խորհուրդներ և իհարկե ոգեշնչող հարցազրույց։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանեի եթերում։ Իսպանական ուտեստ Նանեի խոհանոցում։ Սիրտանոթային խնդիրներ, մեկնաբանում է մասնագետը։ Պարային հմտությունները ձևավորվում են մանկուց։ Արա Մանտինյանը սկանդալային նյութերի, բարեգործական բիզնեսի և մարդկային փոխհարաբերությունների մասին։ Խոհանոցում բազմազանություն մտցնելու համար կարելի է ժամանակ առ ժամանակ փորձարկումներ անել այլ երկրի խոհանոցների ուտեստներից։ Այսօր մեր խոհանոցում Casa de España ռեստորանի շեֆ-խոհարար Արտակ Հակոբյանն է։ Ողջույն Արտակ։ Բարև ձեզ։ Եվ այսօրվա մեր ուտեստը։ Այսօրվա մեր ուտեստը կոչվում է տիմբալ, ինքը տարտարի տարատեսակ է։ Այն պատրաստել ենք թունա պահածոյացված ձկից, ավոկադոից եւ լոլիկից։ Կարող ենք սկսել։ Որքան հասկացա, մեր այսօրվա ուտեստը ոչ կալորիական է։ Բավականին դյուրամարս ուտեստ է այսօրվա ուտեստը, այո, լոլիկ եւ բավականին վիտամիններով հարուստ եւ առողջ ապրելակերպի ջատագովների համար է նախատեսված։ Այո, միանշանակ։ Կարող ենք սկսել, ես կարող եմ օգնել, եթե ասեք ինչ պետք է անել։ Հիմա նախ եւ առաջ պետք է կտրենք ավոկադոն, հեռացնենք կորիզը եւ դանակի օգնությամբ դուք կարող եք սա մաքրել։ Իսկ հետո կտրատենք լոլիկը բաժանում ենք ոչ շատ մանր կտորների, հեռացնում ենք կեղևը եւ միջուկը։ Իսկ դու հետևում ես առողջ ապրելակերպ։ Մասամբ կարելի ասել այո, ինչքանով որ ժամանակը թույլ է տալիս։ Այսինքն շատ ջուր ես խմում, 7-ից հետո բան չես ուտում, առավոտյան լավ նախաճաշում ես։ Առավոտյան միանշանակ լավ նախաճաշում եմ, բայց երեկոյան ընթրիքին տենց չեմ հետևում շատ։ Ես սա վերջացրեցի, կարող եմ մյուսը անել։ Կարող եք դա մանր կտրատել։ Այսպես։ Այո։ Անհրաժեշտ է մանրացնել սխտորը։ Դուք կարող եք պատառոտողի օգնությամբ ավոկադոն վերածել պյուրենման զանգվածի։ Սա ձեր հեղինակային ուտեստն է։ Ոչ, սա դասական ուտեստ է իսպանական խոհանոցի։ Բավականին տարբեր տարատեսակներ կան, կարելի է տարբեր իմպրովիզացիաներ, այսպես ասած, անել, բայց մենք պատրաստում ենք դասական եղանակով։ Տվեք ես ձեզ օգնեմ։ Իսկ հաճախ են ձեր ռեստորանում պատրաստող ուտեստները տեղ գտնում ձեր տան խոհանոցում։ Ոչ բավականին հաճախ, քանի որ տանը շատ հազվադեպ եմ ես լինում, այդ իսկ պատճառով առիթ եղած դեպքերում որոշ կերակրատեսակներ պատրաստում, բայց հիմնականում չեմ կարող հաճախակի դա անել։ Այստեղ ավելացնում ենք մանրացված սխտորը։ Որքան հասկացա, ձեր կինն է պատրաստում խոհանոցում։ Հիմնականում այո։ Իսկ հաճախ է քննադատությունների արժանանում ձեր կողմից։ Չեմ կարող դա տենց մեկնաբանել։ Պատահում են դեպքեր։ Ես միշտ մեր խոհարարներին հարց եմ տալիս. դուք եք ավելի լավ պատրաստում, թե ձեր կինը։ Կինս։ Կեցեք։ Միշտ ասում եմ։ Համեմում ենք պղպեղով։ Այս պարագայում ես օգտագործում եմ ծովի աղ, սակայն կարելի օգտագործել ցանկացած տիպի աղ։ Ավելացնենք մի փոքր
ձիթապտղի յուղ, ավելացնում ենք մի փոքր կիտրոնի հյութ, որպեսզի մեր զանգվածը ավելի բալանսավորվի եւ չսևանա ավոկադոն, դա պարտադիր պայման է։ Այս ուտեստը ես կարծում եմ շատ կհավանեմ, որովհետև այստեղ իմ սիրելի բաղադրիչներն են, ռուկոլա, որը ես շատ սիրում եմ։ Իդեպ, եթե չեմ սխալվում, հայերեն խատուտիկ են անվանում։ Կորիզը վերադարձնենք ավոկադոյի մեջ, որպեսզի այն չսևանա, դնենք մի կողմից չխանգարի եւ սկսենք հավաքել աստիճանաբար։ Քանի որ մենք կարող ենք այս ուտեստը հավաքել մատուցել ափսեի վրա եւ օղակաձև ֆորմայի միջոցով եւ նմանատիպ գավաթի միջոցով, հիմա մենք կհավաքենք այսպես։ Շերտի վերևի մասում պետք է լինի ձուկը պահածոյացված։ Մի փոքր մանրացնենք, որպեսզի հեշտ լինի աշխատելը։ Այսպես հավասարեցած բաշխենք։ Վրայից ավելացնում ենք կտրատված լոլիկը։ Իսկ հաճախ եմ պատվիրում ձեր ռեստորանում այս ուտեստը։ Քանի որ նոր ենք պատրաստում այս ուտեստը ներկայացնել մեր ճաշացանկում, հուսով եմ սա բոլորովին նոր է։ Հուսով եմ երկրպագուներ կհայտնվեն անպայման։ Այս ամենի հետ մեկտեղ ամենակարևորը, որ քիչ կալորիական է։ Այո, քանի որ ներկայիս պայմաններում շատ-շատերը խնդիր ունեն գիրանալու հետ, կարող են միանշանակ օգտվել այս ճաշատեսակից։ Տեղափոխենք լոլիկը։ Կարծում եմ նաև հագեցնող է, չնայած որ յուղային չէ, բայց կարծում եմ հագեցնող է։ Այն ավելի շատ հանքային նյութերով եւ վիտամիններով է հագեցած, այո, քան ճարպերով եւ սպիտակուցներով։ Իսկ նուշը ձևավորելու համար է։ Նուշը վերջին շտրիխն է, այսպես ասած։ Եվ տեսքի եւ համային համադրության համար այն նույնպես կարևոր է։ Հավասարեցնենք այսպես։ Գավաթի մեջ։ Անցնենք ստորին շերտին։ Առաջինում համար եք պատրաստել այս ուտեստը։ Միանշանակ փորձնական տարբերակով խոհանոցում պատրաստել ենք եւ խոհարարներով Փորձել եք։ համտեսել ենք։ Որտեղից եք վերցրել բաղադրատոմսը։ Բաղադրատոմսը մեզ շատ հայտնի իմ ընկերը Իգնասիոն Իսպանիա, որ բնակվում է մեր նախորդ հաղորդումներից մեկում։ Այո, ես ուզում էի նշել, այո։ Նրա օգնությամբ, իհարկե։ Իսկ Իգնասիոն չի ցանկանում Հայաստան վերադառնալ, միգուցե այցելի մեզ։ Ինձ թվում է, եթե հնարավորություն ընձեռվի, այդպեսի նա անպայման կայցելի մեզ։ Մենք շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք եւ անընդհատ կապ ենք պաշտպանում միմյանց հետ։ Ինձ թվում է չի հրաժարվի։ Այն պատրաստ է։ Մեզ անհրաժեշտ է նուշը։ Տեղափոխում ենք ափսեի մեջ եւ ավելացնում ենք մի փոքր ձիթայուղ։ Այն բավականին հետաքրքիր տեսք է հաղորդում մեր ուտեստին։ Եվ վերջում ձեռքերով մանրացնում ենք մի թեթև ռուկոլան եւ ավելացնում ենք վրայից։ Խնդրեմ, ցիմբալ ավոկադոյով եւ թունաձկով պատրաստ է։ Շնորհակալություն Արտակ այս հետաքրքիր ուտեստը պատրաստելու, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են բաղադրատոմսը դիտել հեռուստաէկրաններին եւ պատրաստել։ Տիմբալ ավոկադոյով եւ թունաձկով 10 գրամ սխտոր, 120 գրամ ավոկադո, 200 գրամ լոլիկ, 20 գրամ ռուկոլա, 10 գրամ նուշ, 80 գրամ պահածոյացված թյունոս, 10 միլիգրամ կիտրոնի հյութ, ձիթապտղի յուղ,
ախ, պղպեղ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով ողջ աշխարհում մահացության հիմնական ամենատարածված պատճառը սրտանոթային հիվանդություններն են։ Այսօր Էկոսենս ախտորոշիչ կենտրոնի սրտաբան, բժշկական գիտությունների թեկնածու Զարուհի Հովեսյանի հետ զրուցելու ենք սրտանոթային հիվանդությունների պատճառների, նախանշանների եւ հետևանքների մասին։ Ողջույն Տիկին Հովեսյան։ Բարև ձեզ։ Տիկին Հովեսյան, որ հիվանդություններն են համարվում սրտանոթային։ Ծիշտ անոթային հիվանդություններ առհասարակ այդ խումբը, ներառում է սրտի հիվանդություններ, ինչպես մեզ հուշում է արդեն, տերմինը։ Անոթային հիվանդություններ, անոթները դրանք պետք է տարբերել կան զարկերակներ եւ երակներ, զարկերակային համակարգ եւ երակային համակարգ։ Զարկերակային համակարգի հիվանդություններն են դա աթերոսկլերոզը, դա անոթների նեղացում, կարծրացումն է, որը բերում է իշեմիայի, սնուցման խանգարման եւ համապատասխան, եթե այդ ախտահարումը տեղակայված է սրտի անոթների, պսակաձև անոթներում, այնտեղ արդեն ախտահարվում է սրտամկանը։ Եթե ախտահարվում է երիկամային զարկերակները, դա առաջացնում է երիկամների իշեմիա, որը կարող է արտահայտվել զարկերակային գերճնշմամբ։ Եթե ախտահարվում են ուղեղի անոթները, դա կարող է բերել կաթվածի, ուղեղի կաթվածի։ Եթե ախտահարվում են ստորին վերջույթների զարկերակները, դա բերում է ընդմիջվող կաղությանը, անգամ քայլելու լուրջ խնդիրներ կարող է առաջացնել մարդու մոտ։ Դա ինչ վերաբերվում է զարկերակային հիվանդություններին։ Երակային հիվանդությունները, դրանք մակերեսային երակներ կան եւ խորանիստ երակներ։ Եվ կան պերֆորանտ երակներ, որոնք միացնում են մակերեսայինը խորանիստներին։ Եթե ախտահարվում է մակերեսային երակները, դա վարիկոզ լայնացումն է, վարիկոզ հանգույցների առաջացմամբ, երակային անբավարարությամբ, որը կարող է արտահայտվել ոտքերի այտուցներով, ոտքերի ծանրությամբ, ցավերով, հատկապես երբ մարդ երկար կանգնած վիճակում է մնում։ Երբ ախտահարվում են խորանիստ երակները, դա արտահայտվում է երակների անբավարարությամբ եւ տրոմբոզով, կարող է բերել տրոմբոզի։ Տրոմբոզը իհարկե խորանիստ երակների տրոմբոզը, դա շատ լուրջ, այսպես վիճակ է, որը շատ շտապ պետք է դիմել անոթային վիրաբուժի, որովհետև վտանգ կա թոքային զարկերակի թրոմբոէմբոլիայի առաջացման։ Եվ մի առանձին խումբ կա սրտի հիվանդությունների, դա ուրեմն սիրտը կարող է ախտահարված լինել սրտամկանը, սրտամկանը ախտահարվում է, եթե այդ աթերոսկլերոզի պսակաձև զարկերակների նեղացման կամ խցանման հետևանքով, դա բերում է սրտամկանի ինֆարկտի։ Կան մի շարք հիվանդություններ սրտի, դրանք կարդիոմիոպաթիաներն են, որոնք էլի ախտահարվում են սրտամկանը։ Կան փականային հիվանդություններ, որոնք լինում են բնածին եւ ձեռքբերովի։ Ձեռքբերովի փականային հիվանդությունները, դրանք հիմնականում ստրեպտոկոկային ինֆեկցիայի հետևանքով են զարգանում, ռևմատիզմի, դրսևորումն է, ռևմակարդիտի, որը կարող է բերել փականների նեղացման, ստենոզի կամ անբավարարության փականային։ Եվ ըստ դրա աստիճանի արդեն լուծվում է հարցը կամ պարզապես հսկողություն դինամիկ, եթե թույլ աստիճանի է, 4 հնարավոր աստիճանից առաջի երկրորդը, իսկ եթե երրորդ, չորրորդ արդեն ծանր աստիճանի ստենոզ կամ անբավարարություն է, այդ դեպքում կարդիովիրաբուժի խորհրդատվության կարիք կա, որ որոշվի հետագա տակտիկան բուժման։ Ինչպես հայտնի է, սրտանոթային հիվանդությունները առողջապահության համաշխարհային կազմակերպության ցուցանիշներով առաջնային տեղ է զբաղեցնում։ Ինչով է պայմանավորված նման մասշտաբայնությունը։ Նման տարածվածությունը սիրտանոթային հիվանդությունների
Առաջին հերթին կապված է մարդու կենսակերպի հետ, ժամանակակից մարդու ֆիզիկական ակտիվության պակասի, գիրության, սննդակարգի, վատ սովորույթների, ծխելու կամ ալկոհոլը չարաշահելու հետ։ Կան նաև գործոններ, որոնք կարծես թե անկախ են, դա ժառանգականության նախատրամադրվածությունն է, սերը տղամարդկանց մոտ կոնկրետ աթերոսկլերոտիկ փոփոխությունները հանդիպում են ավելի հաճախ եւ տարիքը 40-ից բարձր տղամարդկանց մոտ էլի հաճախականությունը ավելանում է եւ մի խնդիր էլ կա, որ իմ կարծիքով մարդիկ մի քիչ հեռացել են բնությունից եւ կյանքի տեմպն է շատ արագացել, նյարդային ստրեսներն են արագացել, բուրըն էմոցիաները եւ դա էլ ինչ որտեղ իր դերը խաղում է սիրտանոթային հիվանդությունների զարգացման մեջ։ Ներկայում շատ են խոսում սրտանոթային խնդիրների երիտասարդացման մասին։ Ինչպես կարող ենք մեզ գիտակցաբար զերծ պահել սրտանոթային հիվանդություններից։ Գիտակցաբար մոտեցումը դա ինչ որտեղ ներքին կուլտուրան է, որ մարդ տարին մեկ անգամ տարօրական անալիզներ պետք է հանձնի եւ անցնի մի հատ սրտաբանի խորհրդատվություն, որովհետեւ հիվանդություն առհասարակ ավելի հեշտ է կանխարգելել, քան հետո բուժել բարդությունները։ Բայց դա չի նշանակում, որ ցանկացած ծակոցի դեպքում անհրաժեշտ է միանգամից վազել բժշկի եւ ֆիքսվել շատ այդ սիմպտոմների վրա։ Բայց եթե մարդը ծխում է, անկանոն կյանք է վարում, անկանոն սնունդ, անկանոն քնել, գիրությունը, հա, եթե մարդուն ուղղորդում է գիրությունը, ավելորդ քաշը, այդ դեպքում իհարկե ցանկալի է շատ, որ պարբերաբար մարդ հանձնի անալիզներ, անցնի գոնե տարրական էլեկտրասրտագրություն, անհրաժեշտության դեպքում նաև էխոսրտագրություն եւ մյուս հետազոտություններ, որպեսզի հիվանդությունը եթե արկա է, ապա հենց ամենավաղ ստադիայում հայտնաբերվի եւ համապատասխան բուժում ստանա, խուսափել բարդություններից որպեսզի։ Սիրտանոթային համակարգի հիվանդությունների հաճախականությունը երիտասարդների մոտ ներկայումս իմ կարծիքով ավելի շատ պայմանավորված է կյանքի ռիթմի արագացման հետ, նյարդային ստրեսների հետ։ Ու միշտ միևնույն է պետք է հաշվի առնել ժառանգական նախատրամադրվածությունը, այսինքն ոչ թե ֆիքսվել տարիքի վրա, որ երիտասարդ է 25-30 տարեկան, ուրեմն իր մոտ չի կարող լինել սրտի իշեմիկ հիվանդություն, հա, կամ այլ ախտահարում սրտի, այլ ավելի շատ գնահատել, հա, ռիսկի գործոնները տվյալ պացիենտի մոտ։ Սրտանոթային հիվանդությունները ինչպես են ախտորոշվում։ Առաջին этаպը դա սրտաբանի խորհրդատվությունն է։ Սրտաբանը պետք է ուշադիր լսի հետազոտվողի գանգատները եւ ըստ դրա արդեն տեսնի կա արդյոք սրտի ախտանիշներ, սրտի հիվանդության ախտանիշներ տվյալ պացիենտի մոտ, թե ոչ։ Հաջորդ этаպը դա էլեկտրասրտագրությունն է։ Էլեկտրասրտագրությունը կատարվում է պացիենտի հանգիստ վիճակում եւ էլեկտրասրտագրության վրա փոփոխությունների բացակայությունը դեռ չի կարող շղթել պացիենտի մոտ սրտի հիվանդության առկայությունը։ Հաջորդ этаպը, եթե ցուցված է հետազոտվողին, պացիենտին ըստ գանգատների, կատարվում է էխոսրտագրություն։ Էխոսրտագրությունը տալիս է մեզ ինֆորմացիա սրտի ֆունկցիոնալ եւ կառուցվածքային փոփոխությունների վերաբերյալ։ Ինչպիսին են սրտի խոռոչները, լայնացած են արդյոք, թե ոչ, կա պատերի հաստացում, թե ոչ, ինչպիսին է սրտի կծկողականությունը, լոկալ եւ գլոբալ, ինչ վիճակում է փականային ապարատը, կան արդյոք նեղացումներ, ստենոզներ կամ անբավարարություն, ըստ Դոպլեր հոսքերի, ինչպիսին են մագիստրալ անոթների վիճակը, որոնք մտնում են սիրտ եւ դուրս են գալիս սրտից։ Հետագայում, եթե գանգատները նման են սրտի իշեմիկ հիվանդության, ստենոկարդիայի նոպաների, հաջորդ հետազոտությունը դա տրեդմիլ տեստն է։ Տրեդմիլ տեստը դա ծանրաբեռնվածության տեստ է, որի ընթացքում պացիենտը
քայլում է վազքուղու վրա, քայլում վազում է վազքուղու վրա, յուրաքանչյուր 3 րոպեն մեկ ավելանում է ծանրաբեռնվածության աստիճանը, եւ նա պետք է հասնի իր սուբմաքսիմալ ռիթմի, իրեն տարիքին համապատասխան։ Եվ ըստ դրա արդեն գնահատվում են սրտի կորոնար ռեզերվը, հա, ինչքանով է նա սիրտը արդյոք կա հիպոքսիայի, իշեմիայի երևույթներ, թե ոչ։ Եթե ծանրաբեռնվածության տեստը դրական է, այսինքն հայտնաբերում է իշեմիա, այդ դեպքում արդեն ցուցված է զոնդավորում, կորոնարոգրաֆիա։ Եվ այսպիսի հետազոտություն կա նաև Holter monitoring, որը բացահայտում է սրտի ռիթմի եւ հաղորդչականության խնդիրները։ Դա էլ կամ էլեկտրասրտագրության վրա, երբ մենք տեսնում ենք ռիթմի խանգարումներ, կամ պացիենտի գանգատները, եթե նման են ռիթմի խանգարման արիթմիայի, հա, գանգատների, այդ դեպքում մենք առաջարկում ենք Holter monitoring։ Դա շուրջօրյա էլեկտրասրտագրություն է։ Եվ այսպիսով ունենալով ամբողջական պատկեր նշանակվում է արդեն բուժում։ Իսկ որ գործոններն են նպաստում սիրտանոթային խնդիրների զարգացմանը։ Սիրտանոթային համակարգի հիվանդությունների նպաստող գործոններն են հետևյալը։ Ժառանգական նախատրամադրվածությունը դա համարվում է չկարգավորվող ռիսկի գործոն, այսինքն մենք դրա վրա չենք կարող ազդել։ Դա արդեն ինչ որ մարդ ստացել է բնությունից, դա է։ Հաջորդ գործոնը էլի չկարգավորվող, դա արական սեռն է, հա, եւ տարիքը 40-ից բարձր տղամարդկանց մոտ եւ 50-55-ից բարձր կանանց մոտ։ Արդեն պետք է զգոն լինել, ուշադիր լինել։ Կանացի հորմոնները մինչև դաշտանադադարը պաշտպանում են կանանց սրտի իշեմիկ հիվանդությունից, բայց 55-ից բարձր հաճախականությունը սրտի իշեմիկ հիվանդության հավասարվում է տղամարդկանց եւ կանանց մոտ։ Եվ կան կարգավորվող ռիսկի գործոններ, որոնց վրա մենք կարող ենք ազդել։ Դա շաքարային դիաբետն է, որ կարելի է պարզապես հանձնել արյունը, որոշել արյան մեջ շաքարի, հա, կոնցենտրացիան։ Բարձր խոլեստերինը արյան մեջ, հատկապես նրա աթերոգեն ֆրակցիան, ցածր խտության լիպոպրոտեիդների մակարդակը արյան մեջ։ Սա էլ կարգավորվող է, որովհետև եթե դրանք բարձր են, մենք կարող ենք կամ դեղամիջոցներով, կամ դիետայով, սննդակարգով, հա, ազդել այդ գործոնների վրա։ Հաջորդ գործոնը դա գիրությունն է, ավելորդ քաշը, որը էլի կարգավորվող է ցանկության դեպքում, եւ ֆիզիկական ակտիվության պակասը։ Շատ կարևոր է, որ մարդիկ հաճախեն լողավազաններ կամ պարզապես մաքուր օդին քայլեն գոնե շաբաթվա մեջ 3 անգամ, 30-ից 40 րոպե գոնե պարզապես մաքուր օդին քայլեն։ Եվ առհասարակ սննդակարգը, որ ճարպային եւ ածխաջրային ճարպերով եւ ածխաջրերով հարուստ սնունդը պակասեցնել։ Կարծում եմ հարցս ակտուալ կհնչի հեռուստադիտողների համար։ Ինչպես կարելի է բուժօգնություն ցուցաբերել սուր նախանշանների դեպքում մինչև բժիշկների ժամանումը։ Նախ շատ արագ պետք է կանչել շտապօգնություն, որ բժիշկը առաջի օգնությունը ցույց տա հնարավորության դեպքում։ Հիվանդի անշարժությունը ապահովել պետք չի, որ պացիենտը իրեն ցավերով վերկանա քայլի։ Եթե ճնշումը շատ ցածր է, անպայման պարկացնել հիվանդին եւ ոտքերի տակ բարձ դնել, բարձրացնել, որ հոսքը դեպի արյան հոսքը դեպի գլխուղեղ, հա, ապահովել։ Եթե խոսքը կրծքահեղձուկի, ինֆարկտի մասին է, իհարկե շատ անհրաժեշտ է նիտրոգլիցերին, եթե տանը լինի, բայց անպայման պարկած վիճակում պացիենտի, որովհետև նիտրոգլիցերինը կարող է ճնշումը գցել, ցանկալի կլինի իհարկե չափել ճնշումը նոր տալ պացիենտին այդ նիտրոգլիցերինը, անգամ 1-2 հատ կարելի է տալ, մինչև հասնի շտապօգնությունը, հետագա բժշկական օգնությունը արդեն ցույց տա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հուսով եմ մեր հեռուստադիտողները կհետևեն ձեր խորհուրդներին եւ հոգ կտանեն իրենց առողջության մասին։ Շատ շնորհակալություն, մաղթում եմ բոլորիս առողջություն, երջանիկ կյանք։ Առհասարակ սիրտանոթային հիվանդությունների պատճառը դա ուրախության պակասն է։ Ես մեր ամբողջ ազգին մաղթում եմ մեծ ուրախություն
ինչպես ասում եմ, մենք փնովել արդեն մեզ կարող ենք, պետք է այդ էջը թերթենք։ Հիմա պետք է սովորենք միմյանց սիրել, հարգել եւ ուրախանալ, թեկուզ մի չնչին բանով, կարողանալ մեր մեջ արթնացնել այդ ուրախության էմոցիան։ Պարային հմտությունները ի հայտ են գալիս դեռևս մանկական հասակում։ Պարի միջոցով կարելի է արտահայտել այն, ինչ բառերով դժվարանում ես ասել։ Մենք գտնվում ենք Pro-Life կենտրոնի պարային պարապմունքներին եւ այսօր զրուցելու ենք պարի եւ սպորտային պարերի համահայկական խորհրդի անդամ Մովսես Երեմյանի եւ պարուսույց Աննա Սիմոնյանի հետ։ Ողջույն։ Ողջույն։ Մենք դիտում ենք ձեր պարային պարապմունքները, ինչ պարային դասընթացներ են այստեղ անցկացվում։ Ուրեմն ասեմ, որ այստեղ անցկացվում են լատինամերիկյան եւ եվրոպական պարաձևերով դասընթացներ, ինչպես նաեւ սոցիալական պարեր ըստ ցանկացողների եւ Ես մասնագիտացված եմ ավելի դասական ոճում եւ մոդեռն, ինչպես նաեւ անցկացնելու ենք գիմնաստիկա, որը ամեն պարավոճում հիմք է, կարծում եմ։ Որ տարիքից ծնողը կարող է մտածել իր երեխային պարային դասընթացների տանելու մասին։ Այստեղ որ տարիքի երեխաներն են պարապում։ Գիտեք, իմ կարծիքով դա կապված է երեխայի ընդունակությունների հետ, բայց կարծում եմ նորմալ բավարար տարիքը արդեն 5 տարեկանից կարող են հաճախել։ Իսկ ինչպես են երեխաները համատեղում դպրոցական դասերն ու պարային պարապմունքները։ Մեր դասընթացները անցկացվում են դասերի ժամերից հետո, երեքշաբթի եւ հինգշաբթի օրերը։ Ժամը 4-ից 5-ը մենք հատուկ նախաձեռնել ենք այս օրերին եւ այս ժամերին, որպեսզի նրանք խնդիրներ չունենան։ Բացի այդ, ես կարծում եմ, որ եթե իրոք կա ցանկություն, իրոք կա սեր դեպի պարը, անպայման հնարավոր է համատեղել ամեն ինչ։ Գիտեմ, որ դուք բավականին որակավորված պարողներ եք, շատերը գիտեն, որ Մովսեսը բացի պրոֆեսիոնալ դերասան լինելուց, նաև պրոֆեսիոնալ պարող է։ Ձեր մասին կխնդրեի ավելի մանրամասն պատմեք։ Ես պարել եմ Նանեշո բալետում մոտ 10 տարի, որից հետո ուրեմն մեկնել եմ Նյու Յորք եւ այնտեղ ավարտել եմ ամերիկյան դրամատիկ եւ երաժշտական ակադեմիա, որտեղ խորացված արդեն ուսումնասիրել եմ մոդեռն եւ ջազ պարավոճերը եւ զարգացել հենց այդ ոճերում, այսինքն հիմքը իմ դասական ստեփ, մոդեռն, ջազ այդ ոճերում եմ։ Ես 4 տարեկանից մինչև 16 տարեկան զբաղվել եմ լատինամերիկյան պարերով Կաստանյետ պարային ստուդիայում։ Հասել եմ բազում հաջողությունների, լավ երևի ինձ շատ չգովամ, անցնենք առաջ։ Հիմա ներկապային նույնպես շարունակում եմ պարը, վերապատրաստվում եմ որպես մանկավարժ, հանդիսանում եմ որպես պարի եւ սպորտային պարերի համայնքական խորհրդի անդամ եւ սիրով աշխատում եմ երեխաների հետ։ Իսկ ձեր կոչումների մասին համեստորեն լռում եք։ Կոչումների մասին բազում կոչումներ ունեմ, Հայաստանի հնգակի չեմպիոն, Անդրկովկասի երրակի չեմպիոն, բազմաթիվ առաջին տեղեր, բազմաթիվ մեծ փառատոնի հաղթողներ, երևի այդքան է։ Իսկ Pro-Life կենտրոնում պարային պարապմունքները համապատասխանում են պրոֆեսիոնալ չափանիշներին։ Գիտեք, ես կարծում եմ, որ տարբեր ծնողներ ունեն տարբեր մտածելակերպ եւ քանի որ երեխաները դեռ փոքր են, իրենք չեն կարող որոշել, ապա ծնողներն են որոշում այդ դեպքում եւ մտածում եմ, որ կան ծնողներ, որ ուզում են իրենց երեխաները կոնկրետ պրոֆեսիոնալ զբաղվեն պարով եւ առաջ գնան։ Իսկ կան ծնողներ, ովքեր իրենց երեխաներին վերում են պարի, որպեսզի ազատվի բարդույթներից, կոմպլեքսներից։ Իսկ թվում է սկզբնական շրջանում ուղղակի երեխաների քանակը պետք է ապահովել, որի արդյունքում արդեն ստուգվի ով է պիտանի պրոֆեսիոնալ պարի, իսկ ով եկել է ուղղակի բացվելու, ավելի ազատ դառնալու, ավելի շփվող դառնալու, որովհետեւ պարը դա միջոց է, որ օգնում է մարդկանց, որպեսզի բացվեն, ավելի ուրախ ու կենսուրախ դառնան։ Ինչ չափանիշներով են ընտրվում երեխաները ընդունելության համար։ Ամենակարևորը պարի ասպարեզում դա երեխայի ֆիզիկական հատկանիշներն են, նրա լսողական ռիթմի զգացողությունը եւ լսողական հատկությունները, հա, եւ կարծում եմ ամենակարևորը դա երեխայի սերն է պարի նկատմամբ, նրա ցանկությունը պարելու։ Ես լրիվ համաձայն եմ, կարևորը որ երեխան զորով չգա պարի, նրանց տիպելով չբերեն պարի, ինքը ժամանակ չմտ, որտեղ այդ դեպքում երեխաները մտածում են ուրիշ բաների մասին պարելուց։ Իսկ եթե մտնում են դալիճ, պետք է ուշադրի լսեն, սովորեն։ Իմ կարծիքով սերը առաջնային է պարի նկատմամբ, եթե սերը չեղավ, հետագայում չի զարգանա։
Ոչ պրոֆեսիոնալիզմը, ոչ էլ հետագա զարգացումը։ Նաև նշենք, որ շատ կարևոր է դասավանդման մեթոդը, ավելի կոնկրետ ասած, պարուսույց եւ աշակերտ այդ շփումը, փոխհարաբերությունները։ Գիտեք, ես կարծում եմ փոքր տարիքում ուղղակի ճիշտ չի դնել դասը սկսել, ինչ որ քառակուսի եւ ավարտել, մաքսիմում դու պիտի շատ շփվես երեխաների հետ, մաքսիմում շատ օրինակներ պիտի բերես, մաքսիմում իրենց հասկանալի եւ պարզ լինի, որ իրենց համար ուրախ անցնի, հետաքրքիր անցնի, մաքսիմում պիտի շփում լինի։ Իմ կարծիքով դա ամենաճիշտ մեթոդիկան է նման տարիքում դասավանդելու համար։ Պարապմունքը որքան է տևում։ Պարապմունքները տևում են 1 ժամ։ Երևի 15 րոպե ավել կամ պակաս։ Ես կարծում եմ այս տարիքում 1 ժամը լրիվ բավական է երեխայի համար, քանի որ ինձ թվում է 1 ժամից ավել ուղղակի ոչ ինֆորմացիա կարող ընդունի երեխան, ոչ էլ պատրաստ կնի ֆիզիկական տվյալներով դիմադրի կոպիտ ասած։ Գիտեմ, որ Pro-Life կենտրոնը արդեն կազմակերպել է պարային ընդունելությունը։ Երբ է սկսվել ընդունելությունը եւ արդյոք շարունակվում է։ Ընդունելությունը արդեն սկսվել է հունվարի 10-ից։ Մինչ այսօր շարունակվում է, դեռ մենք ունենք ընդունելություն, իսկ հենց պրակտիկ պարապմունքները կսկսվեն փետրվարի 1-ից։ Շնորհակալություն զրույցի համար, մաղթում եմ հաճելի տրամադրություն եւ ուրախ պարապմունքներ։ Շնորհակալություն նաև ձեզ։ Շնորհակալություն։ Facebook-ի զարգացման հետ մեկտեղ սկսեցին ակտիվանալ բլոգերները, ովքեր գրում են տարբեր ոլորտների մասին։ Նույնիսկ Facebook-ի ակտիվ օգտատերերը իրենց կամքից անկախ վերածվեցին բլոգերների, ում գրածները հետաքրքիր էին մարդկանց լայն զանգվածներին։ Հենց այդ ժամանակ հայտնվեցին մարդիկ, ովքեր առաջինը ստեղծեցին մի կայք, որտեղ միավորեցին բոլոր հայ բլոգերներին։ Այսօր Նանեի տաղավարում Blog News կայքի հիմնադիր տնօրեն եւ գլխավոր խմբագիր Արամ Անտինյանն է։ Ողջույն Արամ։ Արեցես։ Արամ, Blog News կայքը արդեն վաղուց շատ-շատերին հայտնի է։ Հետաքրքիր է ինչպես ծնվեց Blog News-ը ստեղծելու գաղափարը։ Ի սկզբանե 5 տարի առաջ, երբ պլանավորում էինք ստեղծել Blog News-ը, մենք մեր մտքով էլ անգամ չէր անցնում, որ այն այսպիսի մեծ չափերի կհասնի, այսքան կսիրվի։ Սկզբնական շրջանում մեր միակ նպատակը մեր ընկերների եւ ծանոթների համար ավելի հարմարավետ դարձնելն էր ինտերնետից օգտվելը, եւ այն ժամանակ ֆիքսում էինք, որ կային լավ խոսք ասողներ, բլոգերներ, ֆեյսբուքցիներ, ովքեր հանրության լայն շերտերին հասանել չէին բարձրապես։ Եվ մենք որոշեցինք նրանց հայտնի սարքել եւ համախմբել ինչ-որ տեղում, որը որոշեցինք անվանել Blog News։ Այսպես ստացվեց, գաղափարը սիրվեց, մեծացավ եւ այսօր մենք կարող ենք բարձրանալ, որ 250,000 այցելու ունենք օրական եւ բավական սիրված ենք։ Հետաքրքիր է, դու այսպիսին էիր պատկերացնում ի սկզբանե։ Չէ, իհարկե, այսպեսին չէի պատկերացնում Blog News-ը, իր պատմության ընթացքում Blog News-ը շատ էվոլյուցիա է ապրել, շատ է փոխվել եւ եթե համեմատենք Blog News-ի սկզբնական տարբերակը ներկա վիճակի հետ, կարելի է ասել, որ այն հիմա ավելի շատ շուկայի պահանջարկով է ձևավորված, քան մեր ցանկություններով, հա։ Մենք աշխատում ենք, որ Blog News-ը տանենք շուկայի պահանջարկի ճանապարհով եւ անենք ամեն ինչ, որպեսզի մեր ընթերցողների ցանկությունները մաքսիմալ բավարարենք։ Շատերի օրը սկսվում է Facebook-ից եւ քանի որ Blog News-ը Facebook-ում շատ հայտնի է, ոմանց օրն էլ սկսվում է Blog News-ով։ Հետաքրքիր է ինչպես է սկսվում քո օրը։ Առաջինը որ կայքերն ես այցելում։ Ամեն առավոտ կարդում եմ բոլոր թերթերը Հայաստանի Հանրապետության, ծանոթանում եմ բոլոր նյութերին, այնուհետև սկսում եմ ուսումնասիրել on-line լրատվամիջոցները, ապա նոր բացում եմ Blog News-ը եւ սկսում եմ հետևել բլոգերների խոսքերին։ Blog News-ում ներկայացված են հայտնի եւ սկսնակ բլոգերների, ինչպես նաեւ ակտիվ օգտատերերի, սոցիալական ցանցերի ակտիվ օգտատերերի գրառումները։ Հետաքրքիր է ինչպես սկզբունքով են ընտրվում բլոգերներին։ Անում ենք այնպես, որպեսզի Blog News-ում մաքսիմալ ներկայացված լինեն հանրության բոլոր շերտերը, բոլոր խոսք ասողները հետաքրքիր։ Ընտրում ենք միայն ամենահետաքրքիր գրառումները եւ նրանց, ովքեր իսկապես ասելիք ունեն, եւ 3-4,000 բլոգեր այս պահին Blog News-ում գրանցված եւ 15,000-ից ավել Facebook-յան օգտատեր, ովքեր ոչ իհարկե ամենուրը, բայց տարբեր պարբերականությամբ նյութերով են հանդես գալիս եւ իրենց խոսքն են հրամցնում հանրության լայն շերտերին։ Շոու բիզնեսի շատ ներկայացուցիչների մոտ դու մեղմ ասած ահուսարսափ ես հարուցում, քանի որ Blog News-ը հայտնի է սկանդալային պատմություններ վերհանելու մեծ փորձով։
Համաշխարհային, այսինքն փորձում արդեն նման փորձը վաղուց կա, իսկ Հայաստանում իմ կարծիքով եզակի լրատվամիջոցներին է հաջողվում, երկար պահել այդ սկանդալային գիծը։ Իմ կարծիքով սա պայմանավորված է նրանով, որ այստեղ լրատվամիջոցների վրա լծակները շատ հեշտ է գտնելը, որովհետև ամեն երրորդ մարդ մյուսին բարեկամ կամ ազգական է դուրս գալիս։ Հաճախ եք նյութեր ջնջում Blog News-ից։ Ճիշտ ասած, մեզ սկզբնական շրջանում չէին սիրում, այժմ էլ շարունակում են չսիրել, այն պատճառով, որ մենք հաճախ ճիշտն ենք ասում եւ ասում ենք այն, ինչ մյուսները չեն համարձակվում կամ չեն ուզում ասել։ Ինքեր բարեկամ ծանոթ խառնելու պրակտիկա մեզ մոտ գրեթե բացառված է, որովհետեւ մեր սկզբունքը հենց մեր խմբագրակազմի սկզբունքը այն է, երբ որ գալիս ես Blog News-ի մոդերատորի ֆունկցիան սկսում ես կատարել, մոռանում ես քո բոլոր կապերին, բոլոր ընկերներին եւ կատարում ես զուտ անաչառ խմբագրի ֆունկցիա։ Եվ այդ պատճառով բոլոր զանգերը, բոլոր խնդրանքները, բոլոր պարտադրանքները մերժվում են եւ Blog News-ից նյութեր չեն հեռացվում։ Վերջերս Երևանի սրճարանների ցանկը համալրվեց եւս մեկով, որը փոքրինչ տարբերվում է մյուս սրճարաններից նրանով, որ համարվում է բարեգործական։ Խոսքը վերջերս բացված Avenue 37 սրճարանի մասին է։ Առաջին հայացքից սրճարանը ոչինչով չի տարբերվում այլ ժամանցային վայրերից։ Այդ դեպքում ինչով է համարվում, ինչ ասել է բարեգործական սրճարան։ Ճիշտ ասած, Avenue 37 ստեղծելու գաղափարն իմ երազանքն էր, որպեսզի Երևանում լինի մի սրճարան, որին ամբողջ շահույթը կուղի բարեգործությանը եւ դրա հետ մեկտեղ նաեւ հնարավորություն կտա մեր քաղաքացիներին իրենց հանգանակությունները կատարել եւ նեցուկ կանգնել անապահովներին, կարիքավորներին։ Եվ 3 ամիս առաջ մոտավորապես ստեղծեցինք մի սրճարան Avenue 37 անունով, որը հենց կատարում է այդ ֆունկցիան եւ իր ողջ շահույթն ուղղում է բարեգործությանը։ Դրան զուգահեռ բացել ենք բարեգործական ճաշարան, որը կոչվում է «Դու միայնակ չես» բարեգործական ճաշարան, որտեղ ամեն օր 40 շահառուներ սնունդ են ստանում անվճար։ Եվ Avenue 37-ի ֆունկցիան հենց դրանում է կայանում, որ տարբեր մարդիկ օգտվելով Avenue 37-ից ապահովում են մեր շահույթը, մենք էլ ուղղում ենք դա դեպի ճաշարանը եւ մարդկանց սնունդով ենք ապահովում, զուգահեռաբար նաեւ տարբեր սոցիալական ծրագրեր ենք իրականացնում, տարբեր անապահով խմբերի, տարբեր հիվանդ երեխաների, ծերերի օգնություն տրամադրելու տեսքով։ Արամ նշեցիր, որ 3 ամիս է աշխատում է սրճարանը եւ 3 ամիս է բարեգործություն ես կատարում։ Ինչ ծավալի բարեգործություն է իրականացվում։ Ներկա պահին մեր սրճարանում արդեն վճարված է 1870 ճաշի համար, այսինքն մեր այցելուները իրենց հանգանակությունների տեսքով, թեյավճարների տեսքով վճարել են 1870 ճաշի համար, մեկ ճաշի արժեքը 500 դրամ է, իսկ մեր բարեգործական ճաշարանում արդեն տվել ենք մոտավորապես 1400 ճաշ եւ ստացվում է այնպես, որ մեր սրճարանի շահույթը ամբողջությամբ հերիքում է, որպեսզի ճաշարանին ապահովենք։ Հետաքրքիր է, ինչ սկզբունքով եք ընտրում կարիքավոր անձանց։ Ընտրում ենք ամենաանապահովներին երկար մոնիտորինգի արդյունքում եկեղեցու ցուցակների, տարբեր փարոցի ցուցակների դիտումների արդյունքում ընտրում ենք ամենաանապահովներին, դրա հետ զուգահեռ նաև տնային այցելություններ ենք կատարել եւ ընտրել ենք հենց այն մարդկանց, ովքեր իսկապես ամենաանապահովն են եւ իսկապես ոչ մի շանս չունեն իրենց միջոցներով գումար աշխատելու եւ գոյատևելու։ Ցուցակը մոտ 300-ի է հասնում այս պահին եւ դա հուշում է, որ մենք նաև գնալով ավելացնելու ենք մեր օգնությունների ծավալը եւ այս 40 հոգով չենք բավարարվելու։ Շատ եմ ասում, որ կախված Avenue 37-ի Avenue 37 հաճախելիությունից մենք մեր օգնությունների ցանկը մեծացնելու ենք եւ շատ հուսով եմ, որ առաջիկայում կընդլայնվենք եւ աշխարհագրորեն եւ նաեւ մարդկանց քանակը կավելացնենք, ովքեր սնունդ են ստանում։ Իսկ հնարավոր է Avenue 37 սրճարանը դառնա ցանց, որպեսզի կարողանաք ավելի շատ անապահով մարդկանց ներգրավել։ Ճիշտ ասած, այս պահին ավելի շատ մտածում ենք ճաշարանների քանակն ավելացնելու մասին, քան թե Avenue-ի նոր Avenue բացելու մասին։ Ներկա պահին Avenue 37-ի տարողունակությունը լրիվ բավարարում է, որպեսզի ընդունենք մեր հաճախորդներին եւ որակյալ ճանապարհենք նրանց։ Ներկա պահին նոր Avenue բացելու մասին չենք մտածում, անկեղծ ասած։ Աշխարհում գոյություն ունի Սոսպեզո սուրճ հասկացությունը, որտեղ պատվիրատուն պատվիրում է 2 կամ ավելի սուրճ, բայց խմում է 1-ը։ Նեապոլում այս մարդասիրական բարեգործական այսպես ասած գաղափարը ընդլայնվել է արդեն ողջ աշխարհում։ Հնարավոր է մի օր, որ ձեր օրինակը վերցնեն եւ մյուս տնտեսվարողները որոշեն բացել նաեւ այսինքն ձեր օրինակը իրականացնել, ինչ ես կարծում։
Ճիշտ ասած Նեապոլում սկիզբ առած այդ ավանդույթը մենք փորձում ենք կիրառել նաև Հայաստանում եւ ինձ շատ ուրախացնում է, որ այնինչ անում ենք լավ արձագանք է գտնում։ Շատ տնտեսվարողներ, վերընկերները, մեր սրճարանի հարևան սրճարանները ընդօրինակելով Avenue 37-ի ավանդույթները նոր սկիզբ առած, ընդօրինակում են եւ իրենց մոտ արդեն սկսել են հանգանակությունների արխիվներ դնել եւ նաեւ ինձ ուրախացնում է, որ այս օրերին այլ տնտեսվարողներ են միանում Avenue 37-ի գաղափարին եւ այս պայն ունենք տնտեսվարող, ովքեր ամսվա մեջ ինչ-որ մի օր իրենց այդ օրվա շահույթը նվիրաբերում են մեր ճաշարանին ու այդպիսով ապահովում են, որ գնալով ավելի ու ավելի շատ կարիքավորներ սնունդ ստանան։ Ես շատ հուսով եմ, որ ժամանակի ընթացքում այս սոցիալական պատասխանատվության լավ օրինակը կարողանանք տարածել եւ սա իսկապես ավանդույթ կդառնա, եւ եթե ասում ենք նեապոլիտանական ավանդույթ, նաեւ հայկական ավանդույթ կասենք առաջիկայում։ Արամ, խոսեցինք սոցցանցերից, խոսեցինք բարեգործությունից։ Հետաքրքիր է, ինչն ես գնահատում ամենից շատ մարդկային փոխհարաբերություններում։ Մարդկային փոխհարաբերություններում ամենաշատը գնահատում եմ անկեղծությունը եւ որպեսզի մարդիկ իրար աչքերի մեջ պարզ նայեն։ Ես այդպեսին եմ եւ նաեւ այդպեսի ընկերներ եմ փնտրում։ Շնորհակալ եմ Արամ, հետաքրքիր զրույցի համար, քեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ քո բոլոր ձեռնարկումներում։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, շատ հաճելի զրույց ստացվեց։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը։ Եթե չեք գտնում ձեզ անհանգստացնող խնդրի լուծումը, լսեք ձեր ներքին ձայնը։ Այն կարող է հուշել շատ հարցերի պատասխաններ։ Կհանդիպենք։